Հատուկ արձակուրդ խնամող հայրերի համար խորհրդարանական հանձնաժողովը հավանություն է տվել նախագծին։ Ինչ գործառույթներ ունի Արցախի անվտանգության խորհուրդը Սամվել Բաբայանի հանդիպումը պատգամավորների հետ։ Կորոնավիրուսով վարակվածների թիվը Հայաստանում ավելացել է 199-ով, հրապարակվել են վերջին օրվա տվյալները։ Համավարակյուր դրադեմ պայքարի միջոցների մասին դադարեցվել են պատվաստանյութերից մեկի փորձարկումները։ Մեծ յոթնյակը ընդդեմ Ռուսաստանի հարևմուտքը Մոսկվայից պահանջում է պատժել Նավալնիին թունավորողներին։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը շնորհավորական ուղերձը հղել Տաջիկստանի նախագահ Մոմալի Ռահմոնին երկրի անկախության օրվա առիթով։ Ուղերձում մասնավորապես ասված է. «Համոզված եմ, որ մեր երկրների միջև ձևավորված ավանդաբար բարեկամական հարաբերությունները այսուհետևս կնպաստեն տարբեր ոլորտներում Հայաստանի և Տաջիկստանի միջև փոխշահավետ համագործակցության խորացմանը ի բարօրություն մեր ժողովուրդների»։ Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն և բարեկեցություն, իսկ Տաջիկստանի բարեկամ ժողովրդին խաղաղություն և բարգավաճում։ Մինչև 1 տարեկան երեխային փաստացի խնամողի աշխատանքի ական պայմանները չեն կարող փոխվել նվազ բարենպաստ պայմանների բացառությամբ պաշտոնի անվանման կամ տարակարգերի։ Օրենսդրական այս նախաձեռնությունը երկրորդ ընթերցմամբ քննարկվել և դրական եզրակացություն է ստացել Ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում։ Նախագիծը հեղինակել են իմ քայլ խմբակցության մի խումբ պատգամավորներ։ Այս նախագծով սահմանվում է նաև հայրության արձակուրդ։ Նախագծի վերաբերյալ առաջարկություն է ներկայացրել Լուսավոր Հայաստան խմբակցությունը, որը չի ընդունվել։ Երեխայի ծնվելու օրվանից հետո 30 օրվա ընթացքում նորածնի հոր ցանկությամբ տրամադրվում է 5 աշխատանքային օր տևողությամբ վճարովի արձակուրդ, որի համար վճարվում է աշխատողի միջին օրական աշխատավարձի չափով։ Շատ գործատուներ, հիմնականում փոքր մասշտաբի գործատուներ այդ խնդիրների առջև կանգնելու են, նաև փոքր համայնքներում այնպես է ստացվելու, որ քանի որ մենք թողնում ենք իր կամքին հայրության նպաստ գնալու, այսինքն օրենքը պարտադիր չի տարածվում բոլորի վրա, հնարավոր է, որ այսպես եզրահանգման կան, հարթեցնեն և դրանից շատերը չօգտվեն նաև նրա համար, որ այս բեռը դրվում է հիմնականում գործատուների վրա։ Այդ պատճառով Լուսավոր Հայաստանը առաջարկում է հայրության արձակուրդի երկրորդ երկու օրերի համար վճարի գործատուն, իսկ մնացած 3 օրերի համար վճարի պետությունը։ Մեր ծնելիության ցածր աստիճանը, այսինքն տոկոսայնությունը այնքան ցածր է, որ դա գործատուների վրա որևէ բեռի կերպով, այն ինչի մասին, որ հիմա խոսում ենք, դա անդրադարձ չի կարող լինել ըստ իս, այսինքն էական որևէ ազդեցություն, որպես այդպես ծախսային առումով չի կարող ունենալ։ Այո, ճիշտ նշեցիք, գործատուները իրենց լուման են ներդնում այս խնդրի լուծման համար, բայց մենք մեր պնդում այն է, որ պետությունը, կառավարությունը նույնպես իր լուման ներդնի և դա ավելի 3 օրվա վճարման կարգով։ Շնորհակալ եմ։ Եթե թույլ կտաք, ես եւս ավելացնեմ։ Տիկին Գրիգորյան, տեսեք, առաջարկվում է նախագծով հավելյալ արձակուրդ տրամադրել հայրերին, այլ ոչ անաշխատունակության հիմքով, ժամանակավոր անաշխատունակության հիմքով անաշխատունակության նպաստ։ Այսքը տրամաբանությունը ժամանակավոր անաշխատունակության լրիվ այլ է, արձակուրդի լրիվ այլ է։ Եվ բերել ժամանակավոր անաշխատունակության նպաստի գործիքները կիրառել հավելյալ արձակուրդի տրամադրվող գումարի հաշվարկի մեջ, կարծում ենք անել ճիշտ լուծում չի իմ կարծիքով։ Այս առաջարկությունը ընդունելի չէ նաև այն առումով, որ մենք սրանով փոխում ենք անաշխատունակության նպաստի իմաստն ու բովանդակությունը։ Բեռը դնելով կեսը գործատուի վրա, կեսը պետության վրա, պետք է նաև հաշվի առնենք, թե իսկ ինչ է ընդհանրապես անաշխատունակության նպաստը։ Օրենքն ասում է, որ անաշխատունակության դեպքում առաջին օրը չի վճարվում ընդհանրապես, երկրորդ, երրորդ, մեկ, առաջին օրը դուրս եկավ, երկրորդ, երրորդ, չորրորդ օրը վճարվում է
պետության հաշվին, մնացած օրից սկսած նոր վճարվում է գործատուի հաշվին։ Այսինքն, եթե անգամ մենք այս տրամաբանությամբ շարժվենք եւ այստեղ կիսում ենք 2 օրը գործատուն, 3 օրը պետությունը կամ հակառակը, ստացվում է, որ մենք նաեւ խախտում ենք մայրության եւ անաշխատունակության նպաստների մասին օրենքով սահմանված անաշխատունակության նպաստի ինստիտուտի բովանդակությունը։ Մենք այս դեպքում անաշխատունակության նպաստը այլ կերպ ենք վճարում, իսկ անաշխատունակության իսկական նպաստը կոպիտ ասած, հա, հիվանդության հիմքով բոլորովին այլ կերպ ենք վճարում։ Պետական սահմանին ավտոտրանսպորտային միջոցների նկատմամբ վերահսկողություն ունենալու իրավունք պետք է ունենա տրանսպորտի բնագավառում վերահսկողություն իրականացնող տեսչական մարմին, այսպիսի օրենսդրական նախաձեռնությամբ են հանդես եկել Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորները, որոնց կարծիքով այս կառույցը անհիմն զրկված է այդ լիազորությունից։ Նախագիծը այսօր թեժ քննարկման է արժանացել ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում։ Պետք է քննարկումներ տեղի ունենար, հասկանայինք Արիրանց կողմից առաջարկվող ինչ-որ մեկ պատուան սկզբունք, կամ չեմ անում, այնտեղ նաև առաջարկություն եղավ անվտանգության խնդիր կա եւ միջ այն կետը, որ կոռուպցիայի խնդիր կարող առաջանա։ Հասկացանք նաև առաջարկ, որ պետք է լիներ նաև, որ պատուանը հասկանանք մենք ինչ է, մենք միջև այսօր էլ չհասկացանք պատուանը ինչ է, քանի որ ես հիմնովին հասկացա, որ այդ պատուանը չկա։ Տեսչական մարմնի տեսակետից իհարկե մենք կողմ ենք նման նախագիծը ունենալուն, որ նման հնարավորություն ունենալուն, որ պետական սահմանին հսկողություն իրականացնենք տրանսպորտային միջոցների նկատմամբ, սակայն մենք ունենք կառավարության կարծիք, հիմնականում ԱՀԱՑ-ն է ներկայացրել եւ ՊԿ-ը բացասական, այն առումով, որ նման լիազորություններով կխաթարվի մեկ պատուհանի սկզբունքը։ Այդ մեկ պատուհան հասկացությունը դեռ չի գործում։ Թե գործում է արդեն։ Եվ եթե գործի, ապա իրենց խնդիրները, իրենց բարձրացած խնդիրները կհամարվեն լուծված, եթե գործի։ Գործում է մասնակին, ոչ որ չի գործում այդ ամեն ինչը, որովհետև հիմնականում սանիտարական, կարանտինային, անասնաբուժ սանիտարական եւ բուսասանիտարական տեսանկյունից կա, որ դիմումը կներկայացնում է, դուրս է գալիս։ Մեր առաջարկը էր, հա, պարոն Ազելյան, որպեսզի մենք հիմնական հասկանանք, որ սանով նաև ԵԱՏՄ կարող կարգին ենք մենք առաջընթացը դում, որ սանով դե կառավարությունը դալիս տեղյակ է անկասկածում։ Եթե տեղյակը իմ համար անհասկանալի է, ԱՑ-ն ինչիա նման որոշում կայացնում ԵԱՏՄ-ին հակառակ, եթե մենք դրա տակ ունենք պարտավորություն դրա եւ ամենաանհասկանալին մաքսային ինչիա դրա մասին խոսում։ Կներկայացնեն արդեն տեղ կանոնակարգերը, որից հետո իհարկե բնականաբար մենք պարտավոր ենք ապահովել տեղ կանոնակարգերի կատարումը, որից հետո այս փոփոխությունները բնականաբար լինելու են անկախ ամեն ինչից։ Պարոն Շաբազյան, դուք հիմա ինչ եք առաջարկում տվյալ հարցի քննարկման հետ կապված, չընդունենք։ Ես գտնում եմ, որ լրացուցիչ քննարկման կարիք կա ու հետաձգում։ Պարոն Դալակյան, մի րոպե, հասա, ինչ արժան համաձայն չեք, հիմա մենք հարց ենք քննարկում, դուք ուզում եք, որ հարց, ախր դուք ձեր հարցերի մեջ նաև շատ կներեք, ենթատեքստով հարցեր եք տալիս, կարող է պատահել աղաչի մի զորը կառավարությունը այդ առաջարկությունը բերի, հետո բերի, թո ձեր գաղափարները կյանքի կոչվեն, ի՞նչ վատ բան կատ ես չեմ հասկանում։ Սա ամբիցը չունեմ, տեսակի հարցերի, ով ինձի լավ գիտի, սա անամբիցիոս տղա։ Պարոն Շահբազյան, բոլոր կանոնակարգերը հասկանալու կամ ինչ-որ ճշտելու բան չկա։ Հենց այսօր կտամ բոլոր կանոնակարգերը ԵԱՏՄ-ի, թե ոնց պետք է գործենք։ Մեկ կանոնակարգը, որի տակ պետք է ստորագրվի։ Ո՞վքեր են ձեր նպա։ Շնորհակալություն, Փաստորին, բան առաջարկությունը ընդունվեց։ Արցախի ազգային ժողովում այսօր պատգամավորների հետ հանդիպել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը։ Նա ընդգծել է, որ իրենք ոչ թե վերահսկողական, այլ խորհրդակցական գործառույթ են իրականացնում։ Բաբայանի խոսքերով Արցախի նախագահը իր լիազորությունների մի մասը տվել է անվտանգության խորհրդին։ Լիազորությունների շրջանակը մեծ է։ Կառուցվածքի և կանոնադրության մասին չի խոսել, ասել է, որ դրանք գաղտնի են։ Մեր ֆունկցիան ոչ թե գնում ենք ստուգում, ով ինչ չարաշահում արել, մենք գնում ենք ստուգում, տեսնում օրենսդրական որ մասնա թույլ տալիս, որ այդ չինովնիկը այդ օրենքները խախտում է, ներկայացնում ենք անվտանգության խորհուրդ, ասում ենք, այ եթե գյուղապետարանում այս գումարները այս ձև որ հոսում է, ընդունենք այ այս օրենքները,
մենք փակենք այդ ճանապարհը, բայց այս էլ արդյունաստուգման նախագահ որոշել է գործի, դա քնչական վարչություն, թե կարճ է գործը, թե ընդհանրապես ընթացքը, դա իմ որոշելիք չի, այսինքն մենք մեր ֆունկցիան, որ այդ օրենսդրական բազան հստակեցնել, պարզեցնել, լազեկեք չտալ, որ դա այդ թալանը շարունակվի, ինչ հանշակում ստուգում։ Մեր չինովնիկները միլիարդ 300 միլիոնի մեքենայի վրա ծախս են անում, հա, ստուգենք, տովենք շարունակեն, թե փոխենք, փոխում ենք, մեխանիզմը փոխում ենք, վերջ, էլ չի կարողանալ իր կնոջը ուղղակի Երևան սալոն, սա է խնդիրը, և մի շարք այլ հարցեր, հիմա ինչքանով քաղաքական երկու ուժը կարողանան իրար հետ այս ճանապարհը ընթանան, իրար լսեն, իրար հարգեն, կարողանան սկզբունքորեն այդ դիրքորոշումը պահեն, որ կարողանանք մենք աշխատավարձ բարձրացնենք, տնտեսական հարցեր լուծենք, տնտեսության զարգացման ճանապարհ ընտրենք, ինքանով կստացվի, որ որ չլինի, մենք հեռանալու ենք առանց դուրս շրախկացնելու։ Այն սկզբունքները, որը ասեցի ուշագրում ստորագրած է, այդ սկզբունքներից ես պարոն Թոմասյանը թույլ տա, որ մի ստորակ այդ անգամ չեմ զիջելու, և դա ես առաջի ես բանակցությունների ժամանակ ասել եմ, ծրագրային կետերից որևիցե մի ստորակ այդ մենք չենք զիջելու, մնացած բոլոր հարցերում նախագահն ընտրված է, ժողովրդն է ընտրել, իրանք մեծամասնություն են պարլամենտում։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը ավելացել է 199-ով, 3 իրականացվել է 3518 թեստավորում, դրական թեստերը կազմել են 5.6%. 431 մարդ առողջացել է, մահացել է 2 հիվանդ, նրանք ունեցել են քրոնիկական հիվանդություններ, եւս 3-ը մահացել է այլ պատճառներով։ Սեպտեմբերի 9-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 45152 դեպք, 41023 մարդ առողջացել է, 905-ը մահացել, եւս 279-ը այլ պատճառներով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ ներկայումս բուժում ստանում է 2945 մարդ, ընդհանուր առմամբ կատարվել է 224559 տեստավորում։ Մեծ Բրիտանիայում COVID-19 դեպքերի թվի կտրու կաճի ավելացման պատճառով մարդկանց կարգելվի հավաքվել 6% ավելի խմբերով։ Ընդ որում դա վերաբերում է թե բացօթյա տարածքներին, թե ռեստորաններին, փաբերին, նույնիսկ տներին, իսկ գրասենյակների և դպրոցների աշխատանքը չի խաթարվի։ Հարսանիքները ևս չեն արգելվի, եթե իրականացվեն անվտանգության կանոններին համապատասխան։ Նոր տվյալներով Անգլիայում մեկ օրում կորոնավիրուս է հաստատվել մոտ 3000 մարդու մոտ, սա ամենաբարձր թիվն է մայիսից ի վեր։ Մինչև հիմա Մեծ Բրիտանիայում հաստատվել է COVID-19-ի 352000 դեպք, որից ավելի քան 41000-ը մահվան ելքով։ AstraZeneca դեղագործական ընկերությունը դադարեցրել է կորոնավիրուսի դեմ իր պատվաստանյութի վերջին փուլի փորձարկումը, երբ այն կամավորի մոտ անհասկանալի հիվանդություն է զարգացրել։ Այս պատվաստանյութը, որը մշակվում է AstraZeneca և Բրիտանիայի Օքսֆորդի համալսարանի կողմից, COVID-19-ի դեմ պատվաստանյութերի առաջատար թեկնածուներից մեկն է։ AstraZeneca-ն սեպտեմբերի 8-ին իր հայտարարությունում նշել է, որ դադարեցրել է պատվաստումները, որպեսզի թույլ տա անկախ հանձնաժողովին վերանայել անվտանգության տվյալները։ Բրիտանաշվեդական ընկերությունը դա անվանել է սովորական գործողություն, նշելով, որ այն պետք է տեղի ունենա ամեն անգամ, երբ փորձարկման ընթացքում անհասկանալի հիվանդություն է ի հայտ գալիս։ Մեծ յոթնյակ երկրների արտգործնախարարները համատեղ հայտարարությամբ Ռուսաստանից պահանջում են պատժել Ալեքսեյ Նավալնիի թունավորման համար պատասխանատուներին։ Ես նրանց ընդդիմադիր Գորչի թունավորման փաստը արդեն հաստատված է, դրա հիմքը գերմանական մի քանի կլինիկաներում արված փորձաքննության արդյունքներն են։ Ռուսաստանը հերքում է իր առնչությունը և արդեն որերորդ անգամ պահանջում է Գերմանիայից իրենց տրամադրել Նավալնիի թունավորման փաստը ներկայացնող տեղեկատվություն։ Օմսկի գլխավոր թունաբան Ալեքսանդր Սաբաևը շարունակում է պնդել, որ ոչ ոք չի թունավորել Նավալնին։ Հիշեցնենք, որ Նավալնին ինքնազգացողության վատացումից հետո երկար ժամանակ
արեստական կոմայի մեջ էր, նա Գերմանիայում է և արդեն դուրս է եկել կոմայից։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն հայտարարել է, որ նահանգները նոր պատժամիջոցներ է պատրաստում Բելարուսի բարձրաստիճան պաշտոնյաների համար։ Սա ըստ նրա տեղի է ունենում Միացյալ Նահանգների և Դաշնակից պետությունների համագործակցությամբ։ Պոմպեոն հայտնել է, որ իրենք անհանգստացած են Բելարուսի իշխանությունների գործողություններով, որոնք իրականացվում են ընդդիմադիր ուժերի իր համակարգող խորհրդի անդամ Մարիա Կոլեսնիկովայի նկատմամբ, որը 3 ձերբակալվել է։ Պետքարտուղարը կոչ արել պահպանել նրա և նրա ընտանիքի անվտանգությունը և դադարեցնել մարդկանց նկատմամբ բռնությունները։ UEFA-ի ազգերի լիգայի C լիգայի երկրորդ խմբի երկրորդ տուրում Հայաստանի հավաքականը 2-0 հաշվով հաղթել է Էստոնիայի հավաքականին։ Տուրի մյուս խաղում Վրաստան և Հյուսիսային Մակեդոնիան խաղացել են ոչ ոքի և 2 տուրից հետո Հայաստանի հավաքականը 3-րդ տեղում է։ Այս ամենի մասին նաև Հայաստանի ֆուտբոլի ներկայիս վիճակի այսօր հեռանկարում Արամ Աբրահամյանը կզրուցի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանի հետ։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամ 18-ին է։ Ներքին Կարմիր աղբյուրում նոր փողոցներ կլուսավորվեն։ Վիվա MTS-ի աջակցությամբ վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը սկսել է էներգախնայող համակարգի ներդրման երկրորդ փուլի աշխատանքները։ Դրանք ժամանակավորապես ընդհատվել են հուլիսին սահմանին տիրող իրավիճակի պատճառով, սակայն կարճ ժամանակ անց վերսկսվել են։ 30 տարվա խնդիրը լուծելու համար սահման պահող գյուղը ժամանակին հնարամիտ մոտեցում է դրսևորել։ Հակառակորդի անկանխատեսելի վարքագծից խուսափելու նպատակով թույլ լուսավորող լուսատուներն ամրացվել են տարբեր նպատակի ծառայող փայտյա հին սյուներին, իսկ դրանք անձրևաջրերից պաշտպանելու համար որպես պաշտպանիչ կաղապար օգտագործվել են ըմպելիքների համար նախատեսված պլաստմասե տարաները։ LED լուսատուներով գյուղը համալրելու գործընկեր կազմակերպությունների աջակցությունից հետո ինքնաշեն լուսատուներն այլևս չեն շահագործվել։ 19 թվականին իրականացրինք մոտ 1800 մետր ճանապարհատվածի լուսավորություն տեղադրելով 48 լուսատու։ Այս տարի իրականացնում ենք երկրորդական փողոցներում, այսպես ասած, բայց ավելի բանուկ փողոցներում համայնքի ոչ կենտրոնականից տեղադրում ենք 32 լուսատու և լուսավորում ենք մոտ 1200 մետր ճանապարհ։ FIFA MTS-ի գլխավոր տնօրեն Ռայլ Ֆիրիկյանը տեսազանգով տեղեկացել է աշխատանքների ընթացքի մասին ու հայտնել իր ոգևորությունը։ Ոնց որ առաջին փուլը ավացուցեց իր արդյունավետությունը այս ծրագրի, դրա համար մենք անցել ենք երկրորդ փուլին։ Չենք պատկերացնի ինչքան հաստել այն վրա այն նկարները, որ տեսել են։ Եվ որտուք փորձում եք լամպերը ծածկեք պլաստմասի կամ պլաստիկի շիշով, որ պաշտպանեք անձրևից։ Իրականում մեծ ոգևորություն կա այս 2 տարվա մեջ մեր գյուղացիների մեջ, ոգև այն ժամանակ ժամը 7-ից հետո մարդ չկար գյուղում, իսկ հիմա միջև գրեթե ժամը 1-ը շարժը մեծացել է։ Ամենակարևորը ինքը ռազմավարական նշանակությունի, երբ որ կա գյուղ, գյուղը կանգուն է եւ այդ լույսերով այդ ամեն ինչը երևում հակառակորդի կողմին։ Մինչև տարեվերջ Վիվա MTS-ն ու վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը Հայաստանի տարբեր մարզերում կլուծեն փողոցների լուսավորության խնդիր, LED լուսատուները խնայողության, բնապահպանական արդյունքի և լույսի որակի տեսանկյունից առայժմ անգերազանցելի են։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։